Հալելույա, Տեր Հիսուս, մենք աղոթում ենք ու խնդրում ենք, որ այն խոսքը Տեր, որ այսօր լսելու ենք, քո Սուրբ Հոգով, խորը, արմատական, հավիտենական, անսասան, ժայռի պես Տեր, մարգարիտի պես Տեր, դնես մեր սրտի խորքերը Տեր, որպեսզի այս խոսքը աճի, զորանա, մանանեխի հատի չափ Տեր, փոքր խոսքը մեծ պտուղ տա Տեր, մեծ ծառ դառնա Տեր, ու մենք կարողանանք Տերի մարգա կանգնել այս խոսքի վրա, այս ժայռի վրա, թող այս խոսքը կառուցի մեր կյանքը, թող այս խոսքը զորացնի մեր կյանքը, թող այս խոսքը լինի հիմք մեր կյանքում Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն, հալելույա, ամեն։ Շնորհակալություն շատ, Արփիկ ջան։ Հալելույա, փառք մեր Հիսուսին, ամեն։ Այսօր խոսելու եմ մի բան, որը որ մի խոսք, որը որ ամփոփելու է մինչև ոնց որ ամփոփելու է բոլոր այն խոսքերը, որ մենք ունենք մինչև այս վիրուսը եւ այլն, հա, սենց կլինի ամփոփում ու հետո մենք հաջորդ կիրակի արդեն ամբողջ եկեղեցով կարծում եմ նոր էջից կսկսենք ու կքայլենք առաջ, նաեւ կսկսենք ծառայությունները բոլոր, ես մի բան եմ հասկացել, ես առաջ մտածում էի, որ այս հովիվի գործը չի, այն հովիվի գործը չի, այն Նիկոլայի գործնա, այնի Հայկի գործնա, այնի Թաթուլի գործնա, այնի Ժաննայի գործնա, Արսենի գործը, Հասմիկի, հովի գործը մենակ քարոզելն է, բայց հիմա հասկացել եմ, որ ինչ գործ կա եկեղեցում, այդ բոլորը հովի գործն է, բոլորը աթոռ մաքրելուց բռնած, ամբյունում ջուր դնելուց, բոլորը հովի գործն է ու ես այդ բոլորը կանեմ այնքան ժամանակ, մինչև ինչ-որ մեկը չգա ու ինձ ասի, կլինի այս գործը ես անեմ, ու Հայկը գա ասի, այս գործը դուր ես անեմ, ես այս ծանրությունը քո վրայից վերցնեմ, Կոլյան ասի, ես անեմ, մինչև մնա այն, ինչը որ ամենակարևորն է, որտև կա կարևոր ու կա երկրորդական գործեր, հա, կարևորը խոսքն է, կարևորը աղոթքի մեջ լինելն է, խոսքն է, սա հովական ծառայության մեջ է։ Բայց ես հասկացա մի բան, որ եթե ինչ-որ մեկը չի անում ինչ-որ բան, ես կանեմ, ինչքան կարողանամ կանեմ։ Ու այսօր հումորով Միլենի հետ խոսում ենք, ասում եմ, հա ինչ ա եղել, կգնամ կփառաբանեմ, կիշնեմ ծափ կտամ, կհելեմ զոհաբերություն կքարոզեմ, կիշնեմ զոհաբերություն կհավաքեմ, վերջում կքարոզեմ, ես ինձ ամեն կասեմ, կգնամ տուն, ասում դու կարաս, ասում արագ անես։ Բայց տենց չենք անի, հա, տենց չենք անի, ինչի, որտև ես հավատում եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր կասեն, ես այս հարցով ուզում եմ օգնեմ, հետո ինչ-որ մեկը կասի, այս հարցով ուզում եմ օգնեմ, այս հարցով, ու վերջում կմնա այն, ինչը որ կարևոր է, հա, ինչը որ հիմնականն է։ Ամեն։ Սիրելիներս, երեք աղոթքի ծառայությանը սենց մտածում եմ, ասում եմ, Աստված ջան, այս որ չենք հավաքում, այս ընթացքում այնքան բան է սովորացրել, դրա մի փոքր տոկոսը մենք փորձել ենք ուղիղ եթերներով Միլանի հետ, հով Արսենի հետ, ուղիղ եթերներով, խմբակներով, հա, փոխանցել, բայց այնքան բան, այնքան հոգևոր գաղտնիքներ է Տերը սովորացրել ու ես ասում եմ, Տեր, երբ եմ հասցնելու ես այս սովորացնեմ ժողովրդին, երբ եմ հասցնելու, ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ իմ համար են ինչ որ անհնար է, իմ Տիրոջ համար ամեն բան հնարավոր է, ամեն, նենց որ մենք լավ ժամանակ կունենանք, լավ ծառայություններ կունենանք, սիրելիներս, ուժեղ ծառայություններ, մենք կունենանք բժշկություններ, գերբնական բժշկություններ ծառայության ժամանակ, մենք կունենանք գերբնական մատակարարման վկայություններ, ես այդ ամեն ինչը տեսել եմ, գերբնական աճ կունենանք մենք Հիսուսի անունով,
մտքից վեր աճ, որտեվ կա, երբ որ ասում ես աճ, մարդիկ մտածում են, հա դե աճ, բանը, շաբաթը մի հոգի կգա կապաշխարի, հա, Աստված ասում է, այն ինչ որ քո միտքը չի ընկել, աչքդ չի տեսել, միտքդ չի ընկել, այ այդ է պատրաստել Աստված, հա։ Ես չգիտեմ ոնց կլինի, կարող է օրվա մեջ 500 հոգի ապաշխարի, 200 հոգի, կարող է մեռել հարություն առնի, ես չգիտեմ ինչ ա լինելու, բայց իմ Աստծուց ես ամեն ինչ սպասում եմ։ Ամեն բարի բան, ամեն բարի տուրք, Աստծո խոսքը ասում է, որ Աստծուց է, ամեն, ու ինքը այն ինչ որ անում է, եկեք մենք չսահմանափակենք, ամեն, սրա համար եկեք սպասենք այս ամենին ու հաջորդ կիրակի հավաքվենք իրար հետ, բացում անենք, լավ ժամանակ ունենանք, լավ ծառայություն կունենանք, արդեն կունենանք եւ մանկականը, եւ պատանեկանը, Միլենին 3 Սուրբ Հոգին լրիվ պատանեկանի սխեման տվել է ոնց է լինելու, ինքը ինձ պատմում էր ու ես հենց հիացած ասում եմ, այս ոչ միտե սենց բան չկա, ասում հա ոչ միտե չկա։ Գիտեք, երբեմն մենք մտածում ենք, այ ստեղից վերցնենք այս օրինակը ընդեղից Երևանից, ինչքան էլ սիրում եմ Երևանը, Երևանից վերցնենք, այս ինչ եկեղեցուց վերցնենք, չգիտեմ Շվեդիայից ու ձյաներից, ինչ որ տենց Ամերիկայից, չէ։ Սուրբ Հոգին ասում է, ես կտամ ձեզ ձեր սխեման, ձերը, ու հետո մարդիկ ձեզնից կվերցնեն։ Եկեք մենք վերցնենք, մի հոգի կա մենք ումից պիտի վերցնենք, հա, իր անունը գիտեք ինչ է, Սուրբ Հոգին։ Եկեք մենք, ու Միլենը պատմում էր, ես հենց հիացած ասում եմ, այ քեզ բան, ես ինչ ավես է։ Դուք ասես ոնց է լինելու, ես չեմ ասի, դա քո համար չէ, դա պատանիների համար է։ Իրանք կվայելեն, իրանք դրա մեջ կլինեն ու իրանք իրանց դասարանցիներին, իրանց ընկերներին կբերեն, որպեսզի բոլորը լինեն դրա մեջ։ Սա ինչ վերաբերվում է սրան, մենք հրաշալի ճամբար ունեցանք ու մենք ոչ մեկի սխեման էլի չենք վերցրել, հա։ Մենք լսել ենք, աղոթել ենք, երկար լսել ենք, թե ինչա Տերը ասում, մենք արել ենք էլ ինչ որ մեծ Տերը ասում է։ Ու շատ լավ ճամբար էր, շատ լավ ժամանակ էր։ Հիմա մտածում ենք, հավատում ենք, ասեմ ուրախանակ, հավատում ենք ու մտածում ենք, որ կունենանք նաև ընտանեկան ճամբար, նենց որ դուք պատրաստվեք, տեսնենք Տերը ինչ անում։ Ամեն։ Ինչ եմ խոսալու այսօր, 2 Կորինթացիների 13:13։ Սա եթե ոնց որ մեր Եկատերինբուրգի եկեղեցում on-line արեցինք, ես խոսքն եմ խոսել, հետո էլի Երևանից 2 խմբակում ես խոսքն եմ խոսել, ու եթե իրանք առաջի անգամ են լսում, ապա քո մոտ սա ամփոփում է լինելու, ամբողջ ինչի մեջ մենք կանք, սա քո համար ամփոփում է լինելու, որ մենք հաջորդ կիրակից անցնենք առաջ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր բոլորի հետ լինի, ամեն։ Պողոս առաքյալը խոսում է 3 կարևոր բաներից հավատացյալի կյանքում, սա Աստծո սերն է, Քրիստոսի շնորհքն է եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունն է, Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Ու ես այսօր ուզում եմ խոսել կարճ իհարկե այս 3 բաներից, ու մենք հետո կքայլենք առաջ, կգնանք առաջ։ Առաջինը ուզում եմ խոսել Աստծո սիրուց։ Շատ եմ ես խոսում Աստծո սիրուց, դու շատ ես լսել Աստծո սիրուց, բայց այսօր թող քո համար ոչ թե լինի դե այսքան լսում ենք Աստծո սիրուց, այլ թող սա լինի հաստատություն ու դու վերցրու։ Գիտես, դու կարող ես 10 անգամ լսել Աստծո սիրուց, բայց չընդունել այդ սերը։ Դու կարող ես լսել, որ Աստված քեզ սիրում է, բայց չմտնես դրա մեջ։ Երբ որ գալիս է խնդիր, դու ասում ես, ըհը, Աստված պատժում է։ Ըհը, Աստված այդքան էլ ինձ չի սիրում։ Ըհը, ես այդքան էլ թանկ չեմ Աստծո համար։ Սա նշանակում է դու լսել ես երկար Աստծո սիրո մասին, բայց դու չես մտել այդ սիրո մեջ։ Դու չես հասկացել այդ սերը, դու չես ընդունել այդ սերը։ Այդ սերը քո վրա չի գործում։ Այդ սերը ծածկոցի պես չի քո վրա։ Աստծո սերը
91-րդ Սաղմոսում Սաղմոս 2-ն ասում է բարձրյալի ծածկոցի տակ բնակողը։ Աստծո սերը ինքը ծածկոց է։ Ծածկոց, որի տակ դու կարող ես բնակվել։ Ու դու կարող ես տարիներով լսել այդ ծածկոցի մասին, բայց չմտնել դրա տակ։ Սիրելիս, Աստծո սերը իրականում, եթե դու հասկանում ես սա, Աստծո ագապե սերը ինքը ծածկոց է։ Ու երբ որ դու մտնում ես այս ծածկոցի տակ, քո համար ամեն ինչ պարզ է լինում։ Երբեմն մենք մտածում ենք, որ մենք ավելի բարի ենք, քան թե Աստված։ Շատ քրիստոնյաներ Աստծուն ավելի դաժան են պատկերացնում, քան թե իրանք իրենց։ Երբ որ մեր երեխեն անկարգություն անում կամ չարություն անում, մենք իր հետ խոսում ենք, հաշտվում ենք, անցնում գնում է։ Ու եթե մենք իրան հիշացնում ենք դրա մասին, եթե դա միայն իր օգուտի համար է, որպեսզի ինքը երկրորդ անգամ այդ սխալը չանի։ Բայց շատերը մտածում են, որ Աստված ավելի դաժան է, քան թե իրանք, չնայած որ Տեր Հիսուս ասում է դուք որ չար լինելով, ապա որքան ձեր երկնային հայրը որ բարի է։ Հիշում եք։ Հաց ուզեք քար տա, ձուկ ուզեք օձ տա։ Մենք մտածում ենք, որ Աստված ինքը միշտ հիշում է, ինքը հիշաչար է, ինքը ուզում է մուռ հանի, ինքը ուզում է վրեժ լուծի։ Երբ որ դու մի բան անում ես, օրինակ, դու պիտի գայր ծառայության ու դու չեկար ծառայության այդ օրը։ Ու ցերեկով կոմպյուտերդ փչանում է, կամ ընկնում ես ոտը տոլորում ես, ասում ես հələ նայի է, չգնացի ծառայության, ընկա ոտը սոլորեցի։ Թվում է թե Աստված ինձ տրամադրվել է, որ իր զավակներից ով հենց մի հատ սխալ անի, ինքը հոպ մի անգամից վարձահատույց եմ անելու, մի անգամից քթներիցդ բերելու եմ։ Մեր Աստված տենց չի սիրելիներս։ Մեր Աստված արդեն իր որդու Հիսուս Քրիստոսին պատժել է խաչի վրա, մեղքի պատիժը Հիսուսը խաչի վրա վերցրել է, Աստծո ամբողջ բարկությունը Հիսուսի վրա էր, որպեսզի քո վրա Աստծո սերը լինի։ Աստծո ամբողջ մերժումը Հիսուսի վրա էր, որպեսզի քո վրա Աստծո ընդունելությունը լինի։ Ու որոշ քրիստոնյաներ նաև մեր եկեղեցուց իրանց մոտ այն պատկերացումն է, որ առավոտը չաղոթեցիր, հեսա մի հատ վնաս կլինի։ Ինչի՞, բա Աստված նայում է ուշադիր, չաղոթեցիր, հոպա, եղավ։ Ու Աստված երկնքից ասում է, տեսար, դու պետք է առավոտը աղոթեիր, թե չէ, ձեռքը չէր ջարդվի, այլ որ առավոտը չաղոթեցիր, դրա համար քո ոտը ջարդվեց, դրա համար դու հիվանդացար, մրսեցիր։ Չէ, ժակետ վերցներ հետդ, աղոթքի հետ այդ կապ չունի, սիրելիներս։ Ամեն։ Ինչ որ բան քանդվում է քո մոտ։ Մարդկա հետևում հողամով կոֆի է դնում, որ խմի։ Ինձ էլ բեր։ Այսօր մի քանի հոգով ենք, ազատ ծառայություն է, ինձ էլ բեր։ Հալելույա, փառք մեր Հիսուսին։ Սիրելիներս, Աստծո սերը, ասում է տեսեք, Աստծո սերը քո հանդեպ, Հռոմեացիների 5-րդ գլխում է գրված, տեղը չեմ ասի որտեղ, գնամ անարի ու գտի։ Ինձ Տերը ասել է շատ տեղեր չասես, գլուխները ասա։ Այն խոսքը, որը որ պիտի կարդաս, կարդա, ես կարդացի, մնացածը ես գլուխներով եմ ասելու, որ գլուխը գրեք, գնաք, փնտրեք, գտնեք, կոնտեքստն էլ կարդաք։ Հռոմեացիների 5-րդ գլուխ։ Աստծո սերը քո հանդեպ դրսևորվեց, արդեն դրսևորվել է Աստծո սերը քո հանդեպ, որ երբ որ դու մեղավոր էիր, Քրիստոս քո համար մեռավ։
Աստված արդեն խաչի վրա սպանեց իր որդուն ու դրանով դրսևորվեց Աստծո սերը քո հանդեպ։ Ամեն։ Տեսնես Աստված ինձ սիրում, թե չէ։ Երեմիան ասում է, հավիտենական սիրով եմ ես քեզ սիրել։ Աստծո անունից Մարգարյանում է։ Աստծո սերը դա մեր գործերից կախված չի։ Ես նենց բան անեմ, որ Աստված ինձ ավելի շատ սիրի։ Դու չես հասկացել Աստծուն։ Կրոնը ինքը փորձում է վաստակի Աստծուց։ Ինքը փորձում է նենց բաներ անի, որպեսզի Աստծո բարեհաճությունը վաստակի։ Ես ձեզ սովորացրել եմ, որ քրիստոնեության մեջ կա կրոնի տար, բայց քրիստոնեությունը կրոն չի։ Քրիստոնեությունը ավելին է, քան կրոնը, քրիստոնեությունը կենթանի փոխհարաբերություն Աստծո հետ։ Հիմի նայեք բոլոր կրոնները, սիրելիներս, նայեք հին ուխտում են բոլոր կուռքերը, իրանք փորձում են նվերներ բերել իրանց կուռքին, որ իրանց լավ աչքով նայի այդ կուռքը։ Իրանք լավ են իրանց պահում, ես այս կողմն եմ, գոլը, շնորհակալություն, ես այս կողմն եմ, կամերան են կողմնա։ Իրանք փորձում են իրանց լավ պահեն, որ իրանց կուռքիկը կամ իրանց Աստված իրանց լավ նայի։ Բուդդիզմում տենց է, հինդուիզմում, կրիշնայիզմում տենց է, իսլամում առավել ևս տենց է։ Դու պիտի օրեկան նամազ անես, այդ նամազի ժամանակ գետնին քարա դրած, ում ճակատը սև է, ինք ավելի շատ է խփում այդ քարին, ինքը ուրեմն ավելի սուրբ է։ Հետո դու պիտի էս անես, այն անես, որ Աստծո բարեհաճությունը վաստակես։ Ու շատ քրիստոնյաներ իրանք մտածում են քրիստոնեությունն էլ է տենց, ես պիտի էս անեմ, որպեսզի Աստծո բարեհաճությունը վաստակեմ։ Աստծո բարեհաճությունը խաչի վրա քո համար Քրիստոս արդեն վաստակել է։ Սա կոչվում է շնորհք։ Շնորհք։ Շնորհքը սա Աստծո բարեհաճությունն է քո վրա, որը որ դու չես վաստակում, չես էլ կարող։ Ամեն։ Ու կրոնում կամ ուրիշ այդ կուռքերի մոտ, հա, հենց աղետներ էր լինում ինչ որ, երկրաշարժման, վայ, ասում են մենք ուրեմն լավ չենք երկրպագե, շատ չենք պտուղ տարե, շատ զոհ չենք արե, դրա համար մեր Աստված բարկացավ ու այս բաները եկավ։ Հա, տեսել եք ֆիլմերում։ Շատ քրիստոնյաներ տենց են մտածում։ Իրանք համեմատում են մեր հայր Աստծուն արարչին այդ կուռքիկների հետ։ Իրանք ասում են, վայ, Աստծուն բարկացրել ենք մենք, մեր մեղքերը, իրանց մեղքերը ու Աստված էս էպիդեմիան բերեց։ Աստված կորոնավիրուսի հետ կապ չունի, սիրելիներս, ընդհանրապես։ Ոչ էլ գրիպի ու ոչ մի վիրուսի հետ ինքը կապ չունի։ Ինքը շատ մեծ կապ ունի բժշկության հետ, շատ մեծ կապ ունի սիրելու հետ։ Շատ մեծ կապ ունի օրհնելու ու բարգավաճման հետ, որովհետև Աստված բարի է ու իր մեջ չարի, խավարի, ոչ մի դարձվածի շուկ չկա։ Այդ ամեն ինչը ծնունդ է առնում որտեղից, ով գիտի, դժոխքից։ Ամեն։ Ինչի եմ ես սա պատմում, որպեսզի քո մոտ քանդվի ամեն կրոնական կարծրատիպ։ Կրոնը փորձում է Աստծո սերը վաստակի, Աստծո բարեհաճությունը վաստակի, ու իրան թվում է, եթե ես շատ աղոթեմ, ինձ Աստված շատ կսիրի, եթե ես քիչ աղոթեմ, ինձ Աստված քիչ կսիրի, եթե ես ձեռքերս բարձրացրած փառաբանեմ, մի այլ տիպի ինձ Աստված կսիրի, եթե ես լացեմ, եթե արդեն վերջնակետն է, էդի սիրո գագաթնակետն է։ Եթե հլը մի հատ փորձեմ այն ամալքուրը լավ լացում է երկրպագության ժամանակ, հլը ես էլ փորձեմ լացեմ։ Հետո գալիս է արդեն հագուստը։ Սենց Աստծո բարեհաճությունն է, առանց սրա Աստված էլ ինձ չի սիրում։ Հա, հասկանում եք։ Սիրելիներս, կրոնը
փորձում է վաստակի Աստծո սերն ու Աստծո բարեհաճությունը։ Ոչ ոք երբեք նույնիսկ մի միլիմետր չի կարող վաստակի Աստծո սերը ու Աստծո բարեհաճությունը, որովհետև Աստծո սերը սա իր էությունից է գալիս։ Աստված սիրում է ձեզ, որովհետև ինքը սեր է։ Սա իր էությունից է, սա իր որոշումն է, ու Աստված արդեն ապացուցել է իր սերը ձեր հանդեպ Քրիստոսին տալով։ Հիմա իմաստ չունի, սենց կլոր աչքերով գաս Աստծո մոտ ասես, Աստված ջան, դու ինձ սիրում ես, թե չէ։ Սենց Աստված նայում է, ասում է, բայց ես արդեն ապացուցել եմ իմ սերը։ Նայում է Հիսուսին, ասում է, տղա ջան, դու չես ասել, որ ես իմ սերը ապացուցել եմ, ասում է, պապ ջան, ասել եմ։ Որտեղ է գրած, Հռոմեացիների 5-րդ գլխում է գրած։ Հələ հերիք չի, որ ապացուցել եմ, իմ սերն էլ իրանց սրտերի մեջ սփռել եմ։ Բա մենք, Աստված ջան, ինձ սեր տուր, ինձ սեր տուր։ Ասում է, տղաս դու չես ասել, որ այդ իմ սերը իրանց սրտերի մեջ սփռված է։ Ասում է, ասել եմ, որտեղ է գրած Հռոմեացի 5-րդ գլխում։ Ոնց որ լիքը բան է Հռոմեացիների 5-րդ գլխում գրված։ Աստծո սերը Սուրբ Հոգով սփռված է, կաթացած չի, մի քիչ չի, սփռելը գիտեք որն է։ Այն որ այս վերջերս մեր եղբայրներից, մեր Արսենի հետ խոսում ենք, ասում եմ, այս հետևը մի քիչ աղբ է մնացել շինարարությունից, ասում եմ, ինչ մեքենա կանչենք, լցնենք մեջը, որ տանի դատարկի, ասում եմ զիլ, ասում եմ ինչի բա ուրիշ չէ, ասում եմ դե այդ զիլը սամասվալ է անում, մի անգամից սաղ զիբիլը թափում է։ Աստծո սերը այտենց մի կամազ որ ավազ է լինում, հետո սենց դատարկում են, ինչ է, այդ է սփռում է, հա, ռասիպնոյ սենց ու սփռում է, ոչ թե մեջից ինչ որ մեկը բարձրացել է ու սենց մի ավազի հատիկ սենց վերցրու կոլյա, վերցրու արփիկ, վերցրու թաթուլ այս սերը, տենց չի եղե, սենց մի հատ հրեշտակ խուճուճ մազերով սենց, տենց չի եղե, սիրելիներս։ Գիտեք ոնց է եղե, ասում է ժպտա, հումոր է անում, հիմի հումորն էլ չեն հասկանում, տենց չի եղե, ամբողջ սերը Աստծու, Սուրբ Հոգով սփռվել է մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգին եկավ, Աստծու ամբողջ սերը եկավ, հա, լուրջ եք ասում, այո, բա ուր է, ես եմ ուզում հարցնեմ, բա ուր է բա, ընդեղ է, խորն է, բա ես ինչի չեմ կարողանում հանեմ, որտև դու չունես փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ, իսկ ինչ որ մեկը ունի, ինչ անում ու հանում է, դրա համար մենք այսօր հերթով ենք գնում, Աստծո սերը, դու ոչինչ չես կարող անել, միգուցե դու ինձանից ես լսում ես 8-րդ անգամ, լսի նաև 9-րդ անգամ, դու ոչինչ չես կարող անել, որ Աստված քեզ ավելի շատ սիրի, ոչինչ չես կարող անել, որ Աստված քեզ ավելի քիչ սիրի, ոչինչ չես կարող անել, որ Աստված քեզ էլ չսիրի, չես կարող անել, մի էլ փորձի, դու կասես, բա ինչ անեմ, ապրի այդ սիրո մեջ, լողա այդ սիրո մեջ, վայելիր այդ սերը, վայելիր Աստծո սերը, հասկացիր, որ Աստված քեզ սիրում է, դու կասես, բա ես չեմ զգում, այդ զգալով չի, դա հավատքով է գալիս, իմ աղջիկը կարող է աչքերը բացի ու ասի, ես այսօր, ինչի, որտև ինքը Երևանում է, չէ, Երևանում չի, Ծաղկաձորում է հիմա, տարել են Ծաղկաձոր, կարող է հետ են բերել Երևան, որ քուրը տարել է, կարող է աչքերը բացի, տատիկի տան ասի, ես չեմ զգում, որ ես Վարոյի աղջիկն եմ, ու կարող է նաև չզգա, բայց դա զգալով չի, մի օր էլ կարող է աչքերը բացի ասի, ես չեմ զգում, որ իմ պապան ու մաման ինձ սիրում են, հասկանում եք, բայց դա զգալով չի, ես չեմ զգում, որ Աստված իմ հայրն է, ես Աստծո զավակ եմ, սա զգալով չի, ես չեմ զգում, որ ես սիրված եմ, սա էլ զգալով չի, բա հավատքով է, կզգաս, բայց առաջ պիտի հավատաս, ոչ թե առաջ պիտի զգաս, հետո հավատաս, այլ հավատաս, հետո զգաս, ինչի, որտև սկզբում ինչն է, խոսքը, սկզբում խոսքն է, սկզբում զգալը չի, ես ուզում եմ միացեն զգամ Աստծուն, ու չի զգում երկրպագության ժամանակ, Աստված ստեղ չէր, ինչի, ես չզգացի, դու
տերմոստատն ես Աստծո ներկայության, դու ի՞նչն ես Աստծո ներկայության։ Էդի դու չզգացիր։ Ես որ չզգացի Աստված տեղ ինքը գնում է։ Ամալ քուրը գնաց եկեղեցու։ Այդ ամալ քուրը խի ամալ։ Մենք չունենք, չէ՞ ամալ քուր։ Հալելույա։ Հովիվը քարոզի ժամանակ սուր ճախում։ Ես էլ իր քարոզները չեմ լսում ու գնաց։ Ես չեմ զգում իր սերը։ Սիրելիները զգալով չի։ Սկզբում խոսքն է։ Խոսքում տեսնում ես, որ Աստված իր սերը դրսևորել է քո հանդեպ։ Հետո հավատում ես։ Հավատքի հիմքը խոսքն է։ Քո կյանքի հիմքը հավատքն է։ Որը որ հիմնվում է, կառուցվում է խոսքի վրա։ Իսկ հետո է գալիս զգացողությունը, ոչ թե հակառակն է։ Մարմնավոր ու շնչավոր քրիստոնյան ամեն ինչ ինքը փորձում է զգա։ Երբ որ իր փողերը վերջանում են, ինքը էլ չի զգում, որ ինքը օրհնված է։ Երբ որ իր առողջությունից մի կտոր գնում է, ինքը էլ չի զգում, որ ինքը բժշկված է։ Երբ որ մեղք է գործում, ինքը էլ չի զգում, որ ինքը արդար է կամ սուրբ է, բայց զգալով չի, սիրելիներս, այլ հավատալով է, որովհետև խոսքն է ասում, որ մենք սուրբ ենք, որ մենք արդար ենք, որ մենք բժշկված ենք, որ մենք առողջ ենք, որ մենք սիրված ենք, որ մենք ընդունված ենք։ Ու երբ որ դու կանգնում ես խոսքի վրա, հավատքով ու հռչակում ես այն ինչ որ խոսքն է ասում, հետո նոր գալիս է զգացողություն։ Խոսքը ստեղծեց լույսը։ 4 օր հետո նոր ստեղծվեց արևը։ Խոսքը ասեց թող լույս լինի առաջի օրը ու լույս եղավ։ Աստծո խոսքը 4-րդ օրը Աստված ստեղծեց արևն ու լույսինը։ Հա, տենց բան կա գրած։ Ես գիտեմ Աստված ասեց թող լույս լինի ու արև եղավ, չէ։ Ծննդոց առաջի գլուխ Աստված ասեց թող լույս լինի առաջի օրը ու լույս եղավ։ Աստված 4-րդ օրը ստեղծեց արևը։ Մարդկա Աստվածաշունչը մանգալի որ կարդա, աշկերը գցում է այս կոմեն կողմ։ Բայց ինչ լույս էր։ Ինչ լույս է լինելու երկնքում։ Եվ ասում այնտեղ արև չի լինելու, այնտեղ լուսին չի լինելու, այնտեղ գիշեր չի լինելու։ Ինչ լույս է լինելու։ Ասում է եւ նա ով նստած է գահի վրա, ինքն է լուսավորելու։ Լույսի աղբյուրը արևը չի, սիրելիներս, լույսի աղբյուրը Աստծո խոսքն է ու Աստված է։ Սկզբում խոսքը, հետո նոր արևը։ Մենք արև ենք ուզում։ Մենք զգացողություն ենք ուզում։ Չէ, խոսքն է սկզբում։ Ամեն։ Աստված հավիտենական սիրով է մեզ սիրում։ Ագապե սերը ինքը գիտեք որ սերն է։ Երբ որ դու չես կարող ասես դիմացինի, թե դու իրան ինչի ես սիրում։ Պատկերացնում եք Աստված ասեր, ես Կոլյային սիրում եմ, որովհետև ինքը ուժեղ է։ Արփիկին սիրում եմ, որովհետև ինքը սիրուն է։ Թաթուլին սիրում եմ, որովհետև ինքը հավատարիմ է։ Հայկին սիրում եմ, որովհետև ինքը մինչև վերջ գնացող է։ Արսենին սիրում եմ, որովհետև ինքը մաքուր սիրտ ունի։ Ու բոլորը իմացան այսօր ով է եկել ծառայության։ Բավոր Կոլյայի ուժը պակասի։ Էլ Աստված չի սիրի Կոլյայի։ Ագապե սերը ինքը չի սիրում որ Աստված չի սիրում որ կամ Աստված չի սիրում որովհետև Աստված սիրում է չնայած ամեն ինչի։ Նորից եմ ուզում ասեմ։ Աստված չի սիրում որովհետև Աստված սիրում է չնայած ամեն ինչի։ Աստված, եկեք իմ հետ ասեք, ասա Աստված չի սիրում որովհետև Ես սենց եմ կամ սենց եմ։ Աստված սիրում է չնայած Ես սենց եմ ու սենց եմ։ Աստված չի սիրում, որովհետև ես սենց եմ։
Աստված սիրում է չնայած ամեն ինչի։ Դու չես վաստակում Աստծո սերը։ Աստծո սերը արդեն ապացուցված է քո համար։ Գիտես, եթե մենք սա հասկանանք, եթե մենք հասկանանք ինչ է ագապե սերը, մենք սա կտանենք մեր ընտանիք, մենք սա կտանենք մեր փոխհարաբերությունների մեջ, մենք սա կբերենք եկեղեցի, մենք նույնիսկ եկեղեցում չենք սիրում ագապե սիրով։ Այս վերջերս ես մտածում եմ, գիտեք, ընտանիքում միանգամից չի գալիս ագապե սերը, բայց անցնում է ժամանակ, այս իմ մոտ է եղել, ձեր մոտ չգիտեմ ոնց, երբ որ դու հասկանում ես, որ այս էլ էրոս սերը չի, սա ավելին է, որովհետև դու չես կարող ասես դու ինչի ես սիրում քո կնոջը, ես քեզ սիրում եմ, որովհետև, ու այդ որովհետևը չկա, ես քեզ ուղղակի սիրում եմ, ես չեմ կարող ասեմ ես քեզ ինչի եմ սիրում, ես մտածում եմ, ես ինչի եմ Միլենին սիրում, ես ասում եմ, ես չգիտեմ ես քեզ ինչի եմ սիրում, գիտեք որտեղից առաջացավ, ինքը տենց հարցեր ունի, խորամանկ, ճակերտավոր, Սուրբ Հոգին իրան ասել էր, ու ինքը ինձ հարցնում է, ասում է, դու ինձ ինչի ես սիրում, կարաս ասես, ու ես սկսեցի մտածել, ասի չէ, պրոստը սիրում եմ, ես չեմ կարող ասեմ ես քեզ ինչի եմ սիրում, ասում է դու ճիշտ պատասխանեցի, որովհետև եթե ես ասեմ ես քեզ ինչի եմ սիրում, էդի վաղ թե ուշ չի լինի, ուրեմն ինչ ես քեզ էլ չեմ սիրում, ես քեզ սիրում եմ, որովհետև քո մազերը երկար է, բա որ կտրի մազերը, որտև ինքը ինքն է, չէ՞, որտև քո կնիկն է, ես քեզ սիրում եմ, որտև դու գեղեցիկ ես, բա 20 տարի հետո 30 տարի հետո ինչ կլինի, կկնճռոտվես, ուրեմն էլ չպիտի սիրես, սերը, ագապե սերը, որ ու որովհետև չի, ագապե սերը չնայած ամեն ինչի է, ես քեզ սիրում եմ, չնայած ամեն ինչի, սերը ծածկում է մեղքերի շատությունը, իսկ Աստված սերը, իր աչքերը ծածկված են, փակ են, Քրիստոսի կատարած գործի հետևանքով, քո մեղքերի շատությունից, դուք ասես հիմա ինչ գնամ մեղ գործեմ, քավ լիցի, ու Պողոս առաքյալը 6-րդ գլխում Հռոմեացիները 2 բան ասում, քավ լիցի, 1, որտև դու մեղքից ազատ ես, դու մեղքից բաժանված ես, դու ունես նոր էություն, ու քավ լիցի 2, երկրորդ անգամ ասում քավ լիցի, Հռոմեացիների 6-րդ գլխում, ինչի, որովհետև մեղք գործելով դու դուռ ես բացում սատանայի համար, բայց սերը ծածկում է մեղքերի շատությունը, գիտես, ինչ որ մեկը կարող է նայի քո երեխուն ասի, բայց ինքը սենց է, ու դու մտածում ես, բայց ես այդ չեմ տեսնում, բոլորի համար իրանց երեխեքը ամենալավն են, ու եսի նորմալ է, որովհետև իրանք սիրում են, բայց մենք հո գիտենք, որ բոլոր երեխեքն էլ թերություն ունեն, արի մի ասա ծնողին իր երեխու թերությունը, թե չէ լավ չի լինի քո համար, ամեն, ինչի, որտև ինքը չի տեսնում, երկրորդ բանը, մենք հասկացանք Աստծո սերը, հա, թե կիսատա մեր մոտ, Աստված քեզ սիրում է, չնայած ամեն ինչի, մի փորձի վաստակես այդ սերը, լողա այդ սիրո մեջ, ապրի այդ սիրո մեջ, երբ որ հիվանդություն է գալիս, մի ասա, ահա, Աստված պատժեց, Աստված չի պատժում, Աստված արդեն Հիսուսին պատժել է, որպեսզի քեզ չպատժի, Հիսուսը պատժվել է մեղքի վարձքը կրելով, քո մեղքի վարձքը կրելով, իսկ նույն բանի համար երկու հոգու չեն պատժում, երբ որ ինչ-որ մեկը կարմիր լույսի տակով անցնում է, մի հատ իրա վրա ակտ չեն գրում, մի հատ էլ նավսակի իրա հորողբոր տղու վրա, չէ, մի հոգի է պատժվում հանցանքի համար, ամեն, երբ որ ինչ-որ մեկը մեկին սպանում է, մի հատ իրան չեն դատում, մի հատ էլ նավսակի իրա հորողբոր տղուն, չէ,
մի հոգի, մի բանի համար, մի հոգի է պատժվում։ Քրիստոս Հիսուսը պատժվեց իմ ու քո մեղքերի համար, որպեսզի մենք ապրենք նրա կյանքով։ Ինքը մահացավ, որպեսզի մենք նրա կյանքով ապրենք։ Ես կխոսեմ աստվածային կյանքի մասին, բայց մի քանի ծառայություն հետո։ Կյանք բառը, սա զոե բառն է, աստվածային կյանք բառը հունարենում էլի մի քանի բառ կա, հա, ինչպես սեր բառը, այնպես էլ կյանք բառը։ Կա կյանք, որը որ վերաբերվում է բույսերին, կենդաններին, կա կյանք, որը որ վերաբերվում է մարդուն, բայց կա կյանք, որը որ զոե բառն է, սա աստվածային կյանքն է։ Երբ որ Աստված Ադամին ասում էր, որորը որ ուտես, մահով կմեռնես, ինքը ի նկատի ուներ զոեն քեզանից կգնա։ Բայց Սատանն եկավ ասեց, չէ, մահով չես մեռնի, ի նկատի ուներ սովորական մահը, մարդկային մահը։ Քրիստոս մահացավ, որպեսզի ես ու դու ունենանք զոե կյանքը, ապրենք իրա կյանքով, ոչ թե մեր մարդկային կյանքով, այլ իրա հավիտենական ու գերբնական կյանքով։ Ու մենք այս մասին կխոսենք, ու մենք կհասկանանք, թե ինչ կյանք է մեզ տրված, ինչ արեց Քրիստոսը, ինչի մահացավ ու ինչ կյանք մեզ տվեց։ Արդյոք սա այն կյանքն է, որը որ մենք էլ ենք ապրում, մեր հարևաններն էլ են նույն կյանքով ապրում, ոչ։ Երբ որ դու հասկանում ես, թե ինչ կյանք քեզ տվեց Աստված, քո ամեն ինչը փոխվում է։ Չեմ ուզում այսօր կենտրոնանամ, թեմայից շեղվեմ, բայց մենք անպայման կխոսենք այս մասին։ Քրիստոսի շնորհքը, ինչ է Քրիստոսի շնորհքը։ Մենք վաստակում ենք Քրիստոսի շնորհքը, թե ոչ։ Դուք ասես իհարկե ոչ։ Եփեսացիների 2-րդ գլխում Աստծո խոսքը ասում է, տեղը չեմ ասի, հետո ման կգա կգտնեք։ Եփեսացիս 2 Աստծո խոսքը ասում է, շնորհքով եք փրկվել, արդեն սա կատարված փաստ է, հավատքի միջոցով, եւ սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է։ Արատի թարգմանության մեջ ասում է, եւ սա ձեր գործերից չէ։ Ձեր փրկությունը ձեր գործերից չէ։ Դուք շնորհքով եք փրկված, հավատքի ձեռով սիրելիներս, մենք հավատքով չենք փրկված։ Երբեմն մենք ասում ենք, դե մենք հավատքով ենք փրկված, չէ, մենք շնորհքով ենք փրկված։ Այո, հավատքը դարավ միջոց, որպեսզի շնորհքը գա մեր կյանք։ Հա, հավատքը դարավ միջոց, խողովակ, ձեռք, բայց մենք հավատքով չենք փրկվում։ Մենք շնորհքով ենք փրկվում։ Եվ սա ձեր գործերից չէ, սա ձեզանից չէ։ Այսինքն ձեր փրկության մեջ դուք ոչ մի մաս չունեք։ Բա, ես միշտ այս հարցը տալիս եմ, սա ձեր գործերից չի, բա, ձեր գործերն է ձեր փրկությունից։ Ոչ թե ձեր փրկությունն է ձեր գործերից, այլ ձեր գործերն է ձեր փրկությունից։ Ձեր գործերն է շնորհքից։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Ու ես միշտ այս օրինակը բերում եմ։ Նորմալ մարդը, աննորմալ մարդկանց մասին չի խոսքը։ Ինքը չի լարվում, որ ինքը չհաչա։ Ես տեսել եմ մարդիկ, ովքեր մի քանի բաժակ խմում են ու հաչում են։ Ես խոսում եմ նորմալ մարդկանց մասին։ Նորմալ մարդը, երբ որ գնում է իր ընկերուհիների հետ սուրճ խմելու, կամ լավ, գնում է իր ընկերների հետ ձուկ բռնելու։ Ու առաջի կարգը գցում է տղաները, երբ որ գնում են ձուկ բռնելու, իրանք մինչև պատրաստվելը, բացվելը, ասեմ, սա ձգնորսական գաղտնիք է։ Գոնե ուզում են մի քանի կարդ գցեն, գոնե 2 կարդ գցի, որտեվ 2 կարդը արդեն բացած է, ու մտածում են սենց, մի հատ պապլավոկ գցենք, մի հատ էլ գրուզ գցենք, նոր այն 10 կարդը կամ 8 կարդը բացենք, հա, երբ որ գնացել է, ես չեմ խոսում, երբ որ գնում են
փոքր պլատվա բան բռնելու, երբ որ գնում են լուրջ ձուկ բռնելու, մեծ 6, 10, 20 կիլոգրամանոց, ես միշտ տենց եմ անում։ Մինչև մնացած ամեն ինչը կհանեմ, մի կարթես կողմն եմ գցում, մի կարթեն կողմն եմ գցում ու հանգիստ մնացածը բացում եմ։ Ու այդ ընթացքում ես չեմ լարվում մտածում, հանգարտ չհաչամ, հանգարտ ինձ զսպեմ, հանգարտ չհաչամ, որ կողքից չասեն, ես հաչում եմ։ Կամ ինչ որ մեկը գնում է ընկերուհիների հետ սուրճ խմելու կամ բարեկամների, ինքը չի մտածում, աղջի հանգարտ չհաչամ, որ խայտարակ չլեմ։ Բա որ սենց մի կում խմեմ ու ասեմ, հավ, վայ, խայտարակ կլնեմ։ Ոչ մեկ տես չի անում, ինչի, որտեվ մարդը շատ լավ գիտի իր էությունը, իր էությունից է խոսելը, շան էությունից է հաչալը, ամեն, ու քանի որ ինքը լավ գիտի իր էությունը, ինքը չի լարվում, որ չհաչա, ինքը ուղղակի խոսում է, հիմա, գործերից չի քո փրկությունը, այլ գործերն է փրկությունից, սկզբից փրկությունն է ու փրկության ժամանակ մարդու էությունն է փոխվում, միաժամանակ երբ որ մարդը ընդունում է Տեր Հիսուս Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ, միաժամանակ նա փրկվում է, միաժամանակ նա սրբանում է, դառնում է սուրբ, միաժամանակ նա արդարանում է, դառնում է արդար, միաժամանակ նա ունենում է նոր էություն ու միաժամանակ, այսինքն վերստին ծնվում է ու միաժամանակ նա դառնում է նոր արարած։ Այս 5 բանը կատարվում է միաժամանակ։ Ու երբ որ մարդը հասկանա այս 5 բանը, երբ որ ինքը իմանա սրա մասին, թե ինչ էություն ինքը ունեցավ, ինքը երբեք մեղք չի գործել, չի ունենա ցանկություն մեղք գործելու, ինքը կսայթակի, կսխալվի, քանի որ մարդը սխալական է, երբեմն այո հնարավոր է, բայց ինքը երբեք չի ձգտի մեղքին, ինչի, որովհետև իր էությունը փոխվեց, ինչի է մարդը, ճակերտավոր եմ ասում, հաչում, որովհետև ինքը չգիտի, որ իր էությունը փոխվել է։ Շատ կարևոր է սիրելիներս, ոչ թե մարդկանց վախացնել դժոխքով ու մեղքով, այլ իրանց սովորացնել իրանց էությունը։ Սա շատ կարևոր է։ Վախը սա սատանայի գործիքն է։ Մի օր ինձ Սուրբ Հոգին ուղղակի այս նախադասությունը ասեց ու գիտեք, երբ որ Տերը ինչ որ բան է ասում, դու ամիսներով մարսում ես այդ։ Սենց առավոտյան ասեց վախը սատանայի զենքն է։ Ես չեմ օգտագործում իմ թշնամու զենքը, իմ զավակներն էլ չպիտի օգտագործեն։ Ես միանգամից այդ օրը նկարեցի, հա, այն որ քայլում ու մտքերս ասում եմ, ասեցի։ Վախը սատանայի զենքն է։ Աստծո երկյուղը վախի հետ կապ չունի։ Աստծո երկյուղը կապ ունի մտերիմ փոխհարաբերության, հարգանքի ու ակնածանքի ու Աստծո եթե վախ, ապա Աստծո ներկայությունը կորցնելուց, ոչ թե սարսափ։ Հիմա փոխանակ մարդկանց վախեցնել դժոխքով մեկը չի օգնում սա։ Վախը սրբության չի տանում։ Եկեք սովորացնենք մարդկանց, թե ինչ կատարվեց իր հետ։ Ամեն։ Քո էությունը փոխվեց։ Սա է Քրիստոսի շնորհքը, որ դու ունեցար Աստծո բարեհաճությունը ու դու սա չվաստակեցիր։ Երբ որ դու հասկանում ես, որ Աստված ինձ բարեհաճում է, անկախ իմ գործերից, Աստված ինձ սիրում է անկախ իմ գործերից, ու ես իմի սուրբ եմ, արդար եմ, փրկված եմ, վերստին ծնված եմ, այստեղ դու կանգնում ես, ասում ես մի վայրկյան, իմ էությունը փոխվեց, այո, ես ունեցա նոր էություն, այո, բայց ինչի ես չգիտեմ սրա մասին, որտեղ
Եկեղեցու շատերը չգիտեն սրա մասին։ Բո ով է ինձ սովորացնելու սրա մասին։ Որտեղ եմ սովորելու սրա մասին։ Ինչի չգիտեի սրա մասին։ Որտեղ է գրված սրա մասին։ Ինչի մենք չգիտենք սիրելիներս։ Ամեն մարդու էությունը մարդը սովոր է վաստակելու։ Ինչի մարդը չի հասկանում Աստծո սերը ու Քրիստոսի շնորհքը։ Քրիստոսի շնորհքը սա Աստծո բարեհաճությունն է, օրհնություններն են, որը որ մարդը չի վաստակում, եւ սա Աստված ուղղակի ձրի նվիրում է։ Ու Աստծո վերաբերմունքը մարդու հանդեպ կարծես թե մեղքը չի եղել։ Ինչի է մարդուն սա խորտ, որովհետև մարդու էությունը վաստակող էությունը։ Մարդը իր աչքերը բացել է, տեսել է իր մայրն է վաստակում, իր հայրն է վաստակում, իր պապիկը, իր տատիկը, ու մարդը տեսել է աշխարհի համակարգը։ Ու քանի որ աշխարհի համակարգից ինչ որ մաս Բաբելոնի համակարգից մտել է եկեղեցի, եկեղեցում շատերը փորձում են վաստակեն Աստծո սերն ու Աստծո բարեհաճությունը իրենց գործերով։ Հիշում եք Բաբելոնի համակարգը ինչ էր։ Եկեք հասնենք Աստծուն։ Ու իրանք ինչ են անում, գործ են անում, որ հասնեն Աստծուն։ Աշտարակ են կառուցում, որ հասնեն Աստծուն։ Ու Աստված ինչ արեց, խառնեց լեզուները։ Խառնեց։ Դու քո գործերով չես կարող հասնես Աստծուն։ Բայց եկեղեցում շատերը փորձում են Աստծո սերն ու Աստծո բարեհաճությունը վաստակել։ Այ ես որ ծառայեմ, ես կվաստակեմ Աստծո բարեհաճությունը։ Դուք ասես ինչ ծառայելը վատ բան է, շատ լավ բան է։ Մենք պետք է ծառայենք Աստծուն, բայց մենք չպետք է դրանով վաստակենք։ Ու քանի որ այս աշխարհի համակարգը, որի մեջ մենք ապրում ենք, բայց որից չենք, մենք աշխարհի մեջ ենք, բայց աշխարհից չենք, բա որտեղից ենք, մենք երկնքից ենք, մեր քաղաքացիությունը երկնքում է, մեր դեսպանությունը երկնքում է, մեր դիրքը երկնքում է Քրիստոսի հետ, հոր աջ կողքում նստած, որտեղ Քրիստոսի հետ, նույն աթոռին ենք մենք նստած, որին որ Քրիստոսն է նստած, այնտեղից է քո դիրքը, բայց քանի դեռ դու քո հոգու հետ չունես փոխհարաբերություն, ես կխոսեմ երրորդ մասում, դու չես հասկանա քո դիրքը, դու քո բոլոր հարցերը կտեսնես ստեղից, դու սենց ես հարցերին նայելու, այնինչ դու ստեղ ես, ու դու պետք է այստեղից նայես հարցերին, դու ինձ նայի ընդեղից ինձ նայի, քեզ բարձր աթոռ եմ պատվիրելու այն բառնեստոյկի։ Հիմի նայելուց ենք էլի խոսում, դու ինձ ընդեղից, վերևից Հիմա հասկանում եք, ինչ տարբերություն, դե ես սենց եմ բոլոր հարցերին նայում, չէ, դու երկնքի քաղաքացի ես, դու Աստծո աջ կողքում Քրիստոսի հետ նստած ես, բա ինչի ես չեմ կարողանում բոլոր հարցերին սենց նայել։ Երրորդ մասում մենք խոսենք, Սուրբ Հոգու հետ փոխհարաբերության հարցը։ Եկեք շնորհքը մարսենք, հետո անցնենք Սուրբ Հոգու հետ փոխհարաբերության։ Աստծո սերը Քրիստոսի շնորհքը։ Մենք դեռ խոսում ենք Քրիստոսի շնորհքից։ Աշխարհի համակարգում ամեն ինչ վաստակվում է։ Արքայության մեջ դու ոչինչ Աստծուց չես վաստակում։ Այլ հասկանում ես, որ Քրիստոս իր շնորհքով ամեն ինչ
վաստակեց եւ սա ձրի Աստծո շնորհքը սա Աստծո ձրի անվաստակ բարեհաճությունն է ուղղակի տվեց քեզ ինքը փրկությունը ուղղակի տվել է քեզ ու շատերին թվում է որ իրանք ձրի փրկվել են շնորհքով փրկվել են բայց իրանք գործերով էլ պիտի իրանք փրկությունը պահեն ոչ ձրի փրկվել են շնորհքով փրկվել են շնորհքի մեջ մնալով էլ պիտի պահեն իրանք փրկությունը ու այստեղ հարց չկա հիմա մենք օրենքը պահում ենք թե չենք պահում ու շատերը մի անգամից հենց շնորհքից խոսում ես ասում են հիմա մենք օրենքը պիտի պահենք թե չպահենք մենք տենց հարց չունենք հավատացյալ այսպիսի հարց չունի հիմա մենք օրենքը պահում ենք թե չենք պահում որտեվ որ օրենքի մասին է խոսքը որ օրենքի մասին է Մովսեսի օրենքի երբ որ Տեր Հիսուսը խոսում է օրենք ինքը ասում է Մովսեսի օրենքում գրված չի հետո փարիսեցիները ասում են ձեր օրենքում ինչ է գրված բայց մենք ունենք ուրիշ օրենք մենք ունենք ուրիշ պատվիրանք Հովանես առաքյալը ծեր Հովանես պապիկը միակ առաքյալը որ իր մահով է մահացել կասի սիրելիներս մենք նոր պատվիրանք ունենք ու սա է նրա պատվիրանը որ իրար սիրենք ու հավատանք նրա որդու Հիսուս Քրիստոսին Սա է Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է պատվիրանները պահելու մասին, ինքը չի խոսում Մովսեսի պատվիրանները պահելու մասին։ Ինքը խոսում է այս պատվիրանը, իր պատվիրանը պահելու մասին։ Հիմա ինչ մենք օրենքը պահում ենք, թե չենք պահում։ Մենք սենց հարց չունենք սիրելիներս։ Ինչի, որովհետև օրենքը գրվեց իմ սրտի մեջ։ Ինչի, որովհետև օրենքը գրողը, ով իր մատով օրենքը գրեց, ապրում է իմ մեջ, ինչի, որովհետև ես ունեմ նոր էություն, վերստին ծնված էություն, ինչի, որովհետև իմ էությունը չի ձգտում մեղ գործելուն, եթե ես փորձեմ օրենքը պահելով սուրբ ապրեմ, ես չեմ հասկանա իմ հետ ինչ կատարվեց, ու չեմ հասկանա իմ էությունը, բա ինչ պիտի անեմ, ես պիտի հասկանամ Քրիստոս ինչ արեց, ես պիտի հասկանամ ինչ հավիտենական գործ Քրիստոս արեց, ես պիտի հասկանամ ես ով դառա, դե ես սենց էի, հիմի էլ Քրիստոսին ունեմ, որպիսի Քրիստոս մեր համար աքսեսուար է, ես սիրում էի մեղքը, սիրում էի ընկերություն, սիրում էի կարդ խաղալ, սիրում էի ծխել, խմել, կազինո գնալ, հիմա եկա եկեղեցի ու հիմա համել սիրում եմ Հիսուսին, այս ամեն ինչը սիրում եմ, համել Հիսուսին եմ սիրում, դու չհասկացար քո հետ ինչ եղավ, դու չհասկացար դու ով ես, դու չհասկացար Հիսուս ինչ է արել, Քրիստոսը մեր համար աքսեսուար չի, Քրիստոսը դառավ մեր կյանքը սիրելիներս, ամեն Ինչի է Պողոս առաքյալը շատ խոսում օրենքի շնորհքից օրենքի դեմ։ Ինչ էր կատարվում գաղատացիների եկեղեցում, երբ որ Պողոս առաքյալը գաղատացիների 5-րդ գլխում էլի խոսքը չեմ ասի փնտրեք գտեք, ասում է եթե դուք ցանկանում եք, ասում է դուք որ ցանկանում եք օրենքով արդարանալ, դուք որ ցանկանում եք օրենքով արդարանալ, դուք զրկված եք, կտրված եք Քրիստոսից ու ընկած եք շնորհքից։ Թվում է, թե ինքը ասում է նոր այն մարդկանց, ովքեր հələ չեն արդարացել, նոր են փորձում արդարանալ։ Դուք որ կամենում եք օրենքով արդարանալ, բաժանված եք Քրիստոսից, կտրված եք Քրիստոսից եւ զրկված եք շնորհքից կամ ընկած եք շնորհքից։ Հիմա ինչ Պողոս առաքյալը խոսում է այն մարդկանց, Հասուկ ջան, հլա արի քաղցրես, հլա արի ստեղ։ Նայ։ Ես ուզում եմ երեխու վրա օրինակը բերեմ, այս դիստանցիան պահում ենք, այստեղ դուք անգնում։ Հիմա ես որպես Պողոս առաքյալ նամակ եմ գրում ու ասում եմ դու քաղցրես,
որ ուզում ես օրենքով արդարանաս, շնորհքից ընկած ես ու Քրիստոսից կտրված ես։ Հիմի թվում է, որ Պողոս առաքյալը խոսում է իրան, թվում է, թե ինքը հələ չի արդարացե, հələ չի ապաշխարե, շատերը սենց են մտածում, ինքը հələ չի ապաշխարել, Հիսուսին հələ չի ընդունել ու հենց հիմա փորձում է օրենքով արդարանա։ Ու սենց ինքը սենց փորձում է Հիսուսին ընդունի ու օրենքով արդարանա ու Պողոս առաքյալն ասում է, հոպ, կոմը չի ստացվի։ Տենց չի։ Պողոս առաքյալը խոսում է հավատացյալների, ովքեր 10 տարի հավատացյալ են։ 10 տարի փրկված են, հավատացյալ են ու հիմա փորձում են օրենքով արդարանալ։ Այն 10 պատվիրանները պահելով արդարանան։ Այն Մովսեսի։ Ու ասում են դուք, որ ուզում եք այն 10 պատվիրանները պահելով արդարանաք, բայց չէ որ դուք արդեն արդար եք, ապրես գանձես։ Չէ որ դուք արդեն արդար եք։ Հիմա ինչ, Եփեսացիների 2-րդ գլխում ասում է շնորհքով եք դուք փրկված։ Շնորհքով եք դուք փրկված։ Շնորհքով դուք հիմի փրկված եք, թե փրկված չեք։ Փրկված եք։ Հիմի հաստատ դուք փրկված եք շնորհքով։ Ձեր գործերով թե շնորհքով։ Բա որ մեղքը գործուն, վայ կորցնում ենք փրկությունը, հա բայց շնորհքով փրկված ենք, ի՞նչ է կատարում, մարդիկ չեն հասկանում, հիմի իմ հետ ի՞նչ է կատարվում։ Ու այս մարդիկ, ովքեր մտածում են, լավ շնորհքով մենք փրկվեցինք Քրիստոսի շնորհքով, բայց հիմա մենք պիտի օրենքը պահենք, որպեսզի արդարանանք։ Պողոս առաքյալը ասում է, հոպ։ Ձեր արդարությունը օրենքը պահելուց չի, ոչ էլ ձեր փրկությունը, բա շնորհքով է։ Ու սա գործերից չի։ Ասում է հիմա դուք, որ փրկված եք ու արդար եք, ասում է ինքը արդար է, ինքը չգիտի, որ արդար է, այս մարդը արդար է, ու ինքը չգիտի, որ արդար է, հասկանում եք, ինքը չգիտի, որ փրկվեց, ինքը արդարացավ, ինքը ուզում է օրենքը պահելով արդարանա, ինչ է կատարում, ինքը վաստակում է իր արդարությունը, ինքը իր արդարությունը վաստակում է, այս այն մարդիկ են, ովքեր չհասկացան իրանց հետ ինչ կատարվեց, ու իրանք չհասկացան Աստծո շնորհքը։ Մենք մի օր հատուկ առանցին, ու մենք շատ ենք խոսելու արդարություն թեմայից, մենք խոսելու ենք շնորհքից, մենք խոսելու ենք շնորհքի 18 կողմերը, որտեղ այդ բառը օգտագործվում է 18 տարբեր տեղերում։ Դուք ասես հովիվ, բա եթե շնորհքը սա Աստծո չվաստակած բարեհաճությունն է, բայց ասում է, չէ, Հիսուսի վրա Աստծո շնորհքն է, ինքը շնորհքով էր աճում, ինքը ինչ ինքը ուրեմն մեղքեր գործե ու Աստծո բարեհաճությունն էր իր վրա, չէ, շնորհք բառը, կամ Հովանես առաքյալը, որ առաջի գլխում ասում է, եւ մենք բոլորս ունեցանք շնորհքի տեղ, մենք լիություն ունեցանք, սրանք տարբեր կողմերից են օգտագործում, շնորհք բառը, սա խարիս բառն է հունարեն, որը որ տարբեր տեղերում օգտագործվում է տարբեր ձևով, տարբեր իմաստով, նայած ինչ ածանց կամ նախածանց է դրվում իրան։ Ու մենք մի օր կսովորենք ինչ է այս բառը, իր 18 կողմերով, ինքը բազմակողմ է։ Մենք կսովորենք արդարությունը ինչ է, մենք ինչպես արդարացանք, արդյոք մենք կարող ենք կորցնել մեր արդարությունը։ Մենք կսովորենք, թե ինչ կատարվեց մեր հետ, ինչա վերստին ծնունդը։ Մենք կսովորենք ինչա զոհեն աստվածային կյանքը, որը որ եկավ ու բնակվեց մեր մեջ, ու մենք կհասկանանք, սիրելիներս, որ մենք չենք օգտվում, որովհետև մենք չգիտենք։ Իմ ժողովուրդը կործանվում է, Ովսեե 4-րդ գլուխ, լավ սրա խոսքը կասեմ 6, գիտություն չունենալու պատճառով։ Ու շարունակությունը գիտեք ինչ է ասում։ Մենք մենակ այսքանը գիտենք։ Իմ ժողովուրդը կործանվում է գիտություն չունենալու պատճառով, բայց ինչի իմ ժողովուրդը գիտություն չունի, որովհետև դու մերժեցիր գիտությունը։
Դու մերժեցիր խոսքը ուսումնասիրելը։ Քեզ ավելի հեշտ է գնամ աշխատեմ, բայց չկարդամ խոսքը, չուսումնասիրեմ։ Սրա համար, քանի որ դու չգիտես դու ով ես, ու դու ինչ ունես, ու ինչ արեց Քրիստոսը քո հետ, որովհետև դու մերժում ես գիտությունը, դու ընտրում ես հաճույքները, ընտրում ես այն ինչ քեզ հաճելի է, ու մերժում ես խոսքը ուսումնասիրելը, դու կործանվում ես։ Վերջի բանը ինչից ուզում եմ խոսել, որ արագ գնանք, սիրելիներս, սա Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Ամեն ինչ մենք մանրամասն կնայենք, հա, ոնց որ արդարություն թեման, շնորհք թեման, մանրամասն ծառայություն այլ ծառայություն, մենք իրար հետ կսովորենք ու կմտնենք այս ամեն ինչի մեջ։ Վերջի բանը ինչից ուզում եմ խոսեմ, սիրելիներս, կգա Սարփ ջան։ Սա Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Աստծո հոգին բնակվում է քո հոգու մեջ։ Աստծո սերը, Քրիստոսի շնորհքը ու Սուրբ Հոգու հետ հաղորդակցությունը։ Աստծո հոգին բնակվում է քո հոգու մեջ։ Աստծո հոգին առնում է հորից, բայց քեզ պետք է ունենաս ճիշտ, կոնստրուկտիվ փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ։ Երբ որ մենք վերստին ծնվում ենք, երբ որ մենք փրկվում ենք, երբ որ մենք ապաշխարում ենք, սիրելիներս, մեր հոգին արթնանում է, կենդանանում է մեր հոգին։ Ու մենք ունենում ենք դոստուպ հորը, երբ որ Սուրբ Հոգին գալիս է ու բնակվում է մեր հոգու մեջ, արդեն մենք ունենում ենք դոստուպ, կպնում ենք Աստվածայինին։ Երկրորդ Պետրոս առաջի գլխի 4-րդ խոսքում ասում է, որ մենք կծվեցինք Աստվածային էությանը։ Հետո շատ տեղերում մենք հետո կուսումնասիրենք, ասում են, որ մենք ունենք Աստվածային կյանք, զոհե կյանքը արդեն մենք ունենք, բայց մենք ոչ մի բանից չենք կարող օգտվել, մեր ժառանգությունից, մեր արդարությունից, մեր սրբությունից, ոչ մի բանից չենք կարող օգտվել, որովհետև այդ ամեն ինչը մեր հոգու մեջ է Աստծո արքայությունից նույնպես, որտեղ Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չէ, Հռոմեացիների 14-րդ գլխում է Պողոս առաքյալն ասում, այլ արդարություն, ուրախություն ու խաղաղություն Սուրբ Հոգու, որտեղ Սուրբ Հոգու մեջ, Աստծո արքայությունը Սուրբ Հոգու մեջ է, Սուրբ Հոգին քո հոգու մեջ է, եթե դու չունես փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ, դու ոչ մի բանից չես կարող օգտվել։ Բանալին Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Հաղթական կյանքով ապրելու բանալին Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Արդարությունը հասկանալու, վերստին ծնունդը հասկանալու, սրբության մեջ ապրելու բանալին Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Բժշկության մեջ ապրելու բանալին ու հրաշքների մեջ ապրելու բանալին Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Գերբնական կյանք ունենալու բանալին Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունն է։ Իսկ Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունը սա միայն լեզուներով աղոթքը չի։ Շատերը մտածում են, որ Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունը միայն լեզուներով աղոթքն է։ Ոչ, լեզուներով աղոթքը փոխհարաբերության մեջ մտնելու սկիզբն է։ Լեզուներով աղոթքը նման է, որ դու մեքենան խոդ ես տալիս, բանալին բացում ես, ու մեքենա խոդ անգել, այսինքն դու քո հոգին ակտիվացրեցիր։ Ասում է Սուրբ Հոգով աղոթողը ինչ անում, իր հոգին է շինում։ Մեզ պետք է մեր հոգին շինենք, չէ՞, Պողոս առաքյալը ասում է ձեր անձերը ինչ արեք, շինեք, Սուրբ Հոգով աղոթելով։ Սուրբ Հոգով աղոթելը դա խոդ ես տալիս դու։ Քո հոգին, խոդ ընկավ, դու ավտոն խոդ տվեցիր ու աղոթում ես Կիլարաբաշտա կարաբաշի արամատարադադադայա, լոքրամասա կարաբաշի կիդիդիդիդիդիա, քորաբաշա կարաբատի արամասա արաբատի արաբաշիա, դու խոդ ես տվել,
Մեքենան դու խոտ ես տվել, բայց մեքենան տեղից չի շարժվի, սիրելիս։ Եթե դու փոխանցման տուփը չփոխես ու չքշես մեքենան։ Միայն խոտ տալով, միայն խոտ տալ ոնց է հայերեն։ Մի խոսքով, միայն խոտ տալով մեքենան, միայն բանալին բացելով, մեքենան տեղից չի շարժվի։ Միայն շարժիչը աշխատացնելով, մեքենան տեղից չի շարժվի։ Քեզ պետք է շփվես Սուրբ Հոգու հետ։ Գիտեք ես ինչ եմ հասկացել, քեզ եմ ուզում ասել, որ մարմնավոր քրիստոնյաները հոգևոր բաներ հենց խոսում ես քնում են։ Դու զգացել ես, ես էլ զգացել եմ, որ շնչավոր ու մարմնավոր քրիստոնյաները իրանք լինեն հոգնած, թե չլինեն հոգնած։ Ես ասում եմ, որ դուք ինքից ստապվեք։ Հենց խորը հոգևոր բաներից ես խոսում, քնում են։ Եթե ավտոներից ես խոսում, եթե ուրիշ բաներից ես խոսում, իրանք չեն քնում։ Բայց հենց խորը հոգևոր բաներից ես խոսում, քնում են։ Սրա համար, սիրելիներս, մեզ պետք է աճել հոգու մեջ, ամեն։ Իսկ որպեսզի աճենք հոգու մեջ, գիտեք ինչա պետք սիրելիներս։ Մեզ պետք է փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ։ Շփվենք Սուրբ Հոգու հետ։ Ու սա միայն լեզուներով աղոթքը չի, սա այն է, երբ որ դու դադարում ես, ասում ես ինձ առաջնորդի, խոսա իմ հետ, ես ուզում եմ լսեմ քեզ, հավատացյալը չպիտի առաջնորդվի ամբիցիաներով իրա, կամ ինչ հարմար է դա ենք անում, կամ ոնց կյանքը տանում է, տենց ենք գնում, այլ հավատացյալը պիտի առաջնորդվի Սուրբ Հոգով։ Գիտեք շատերը երբ որ գործ չունեն, իրանք մտածում են, հենց առաջի գործի առաջարկը ես պիտի ասեմ այո, ու գնում են։ Այդ սա սենց չի։ Աստված մեզ առաջնորդում է, մենք պիտի առաջնորդվենք Սուրբ Հոգով։ Եթե դու ամուսնացած չես սիրելիս, սա չի նշանակում հենց առաջի առաջարկողին, ով առաջարկություն անում, դու պետք է ասես այո։ Սա չի նշանակում, որ նաև չպետք է ասես այո։ Ինչի, որտեղ մենք առաջնորդվում ենք Սուրբ Հոգով։ Հոգևոր քրիստոնյան շնչավոր ու մարմնավոր քրիստոնյայից տարբերվում է, որ նա առաջնորդվում է Սուրբ Հոգով։ Մեզ բոլորիս պետք է Սուրբ Հոգու առաջնորդությունը սիրելիներս, երբ որ մենք լսում ենք, ու երբ որ մենք հնազանդվում ու քայլում ենք։ Դու կասես, բայց չեմ լսում։ Ուրեմն խոսում ես, որ չես լսում։ Շատերը այնքան են խոսում, որ թույլ չեն տալիս, որ Սուրբ Հոգին խոսի։ Լռի, խոսի։ Ես շատ եմ ասում, որ իմ ամենահաջողված աղոթքներից մեկը ու ամենահաջողված աղոթքները լինում են սրանք, երբ որ ես ուղղակի մտնում եմ իմ սենյակ ու ասում եմ Տեր ասա ես եկել։ Տեր խոսիր։ Մենք մտածում ենք, որ ամենալավ աղոթքը է, որ երկար, ամպագորգոր բառեր ենք ասում, ինչ որ գիտեք, ես չեմ ուզում շատ անիմաստ աղոթքների օրինակ բերեմ, բայց մեր աղոթքները պետք է նյութ ունենան։ Մենք պիտի իմանանք, մենք ինչի համար ենք։ Մեր աղոթքների մեջ մենք պետք է լսելու ժամանակ ունենանք, սիրելիներս, ուղղակի լռենք, որ Տերը խոսի։ Հիսուսը ասում է, որ աղոթում եք, շատ բան պետք չի։ Պետք է այն, ինչ որ մտածում ես, խոսես, ու լռես, որ նա պատասխանի։ Շատ աղոթքներ մենք անում ենք այստեղից, մտքի ոլորտից, մենք մտածում ենք ու աղոթում ենք, մենք մտածում ենք, մենք պիտի սա աղոթենք ու աղոթում ենք, բայց մեզ պետք է աղոթենք վերևից, այն դիրքից, որի մեջ մենք կանք, այսինքն հոգուց, երբ որ դու լեզուներով աղոթում ես, երբ որ դու քո հոգին ակտիվացնում ես, հետո ժամանակ կա, որ դու պիտի լռես, որ Սուրբ Հոգին ներսից խոսի,
որ ինքը առաջնորդի քո աղոթքը, որտեվ քեզ պետք է միգուցե դու մտածում ես, այ հիմա իմ կնոջ հետ ես լարված փոխհարաբերություն ունեմ, ու հիմա ես աղոթում եմ իմ կնոջ համար, որ Տեր իրան փոխի, դու ես մակարդակից աղոթում ես, Տեր հերիքա, որ ինքը խոսում է բան, Տեր դու փոխի իրան փոխի, բայց երբ որ դու ուղղակի ասում ես, ես մտնում եմ ու սկսում եմ լեզուներով աղոթել, քիդարաբասակարաբակի արամասարաբաշի արամասայա, ես չգիտեմ ու մոտ ոնց է, ինչ որ մեկի մոտ կես ժամ է, ինչ որ մեկի մոտ մի ժամ է միգուցե, ինչ որ մեկի մոտ 10 րոպե, բայց ժամանակը գալիս է, որ դու հասկանում ես, որ վերջ, ու գալիս է գիտության խոսք, գալիս է մարդկություն, ու դու հասկանում ես, կարիք չկա, այ ես հարցն է, ասում ես Տեր, իմ տան բոլոր խնդիրները, ես հասկացա, իմ ընտանիքի բոլոր խնդիրները գալիս է մի բանից, որ ես, որպես ամուսին, պատասխանատվություն չեմ վերցնում, ես չեմ վերցնում պատասխանատվություն, թե իմ երեխան ինչ պիտի ուտի, ես չեմ վերցնում պատասխանատվություն, թե իմ տանը հարդարված է իմ տունը, թե չէ, ես պատասխանատվություն չեմ վերցնում, երբ ես դու սա հասկանում, երբ որ Սուրբ Հոգին է խոսում, եթե դու չես լսել Սուրբ Հոգուն, եթե քո աղոթքները եղել են միայն այս մակարդակից, դու մտածել ու աղոթել ես, դու երբեք լուծում չես ունենա քո կյանքում ու քո ընտանիքում։ Ժամանակն է, սիրելիներս, մենք ավելի խորը խոսենք Սուրբ Հոգու փոխհարաբերությունից, որտեվ հիմա ուղղակի Տերը թույլ չի տալիս, որ ես ավելի խորը խոսեմ, բայց ինք ավելի խորը բաներ է սովորացրել։ Բայց երբ որ դու աղոթում ես լեզուներով աղոթում ես, գիտես դու կասես ինչքան, ես չգիտեմ, միգուցե 3 ժամ, բայց ավելի լավ է մի անգամ 3 ժամ ու քո 10 տարվա չլուծված հարցը լուծվի, քանց թե ամեն օր 10 րոպե ու դու այդպես էլ չունենաս լուծում։ Ամեն։ Մտի հոգու ջրերի մեջ, աղոթք երկար ու լրի թող ինքը խոսի ու դու ներսից հետ լսում ես ղաս աճի վերցրու պատասխանատվություն եղիր պատասխանատու ղաս հարցը քո կնոջ մեջ չի սա դիվային հարցակում է կանգնի Դևիդը աղջիկս հարցը քո ամուսնու մեղքը չի հարցը դու ես հարցը քո հպարտությունն է աղջիկս հարցը այն է որ դու քո տեղում չես տղաս հարցը այն է որ դու քո տեղում չես մենք տեղից էլ ենք խոսել որն է քո տեղը հալելույա Հիսուս հալելույա Տեր Տեր էլ չի թողում շարունակել վերջ հալելույա Տեր հալելույա հալելույա Տեր դու ասում ես որ այսքանը բավական է Տեր այսքանը բավական է այն մարդկանց ով ստեղ են ու այն մարդկանց ովքեր լսելու են Տեր բայց դու ունես խորը բաներ Տեր քո ներսում Տեր Աստծո օքի չկա սահման քեզանից վերցնելու չկա սահման քո մեջ խորանալու դու ունես խորը բաներ որը որ պատրաստում ես սովորացնես եկեղեցում քո զավակներին մեզ Տեր մենք շնորհակալ ենք մենք շնորհակալ ենք Հայր քո սիրո համար մենք շնորհակալ ենք քո անսահման սիրո համար Տեր որը որ դու ապացուցել ես քո որդուն ուղարկելով ու մեր սրտերի մեջ ես լցրել մենք ընդունում ենք քո սերը մեր սրտերի մեջ եկեք իրար հետ աղոթք անենք ասեք ինձ ասեք Հայր Աստված ես ընդունում եմ քո սերը
Ես հասկանում եմ, որ ես սիրված եմ, որ ես թանկարժեք եմ քո համար, որ ես քո գանձն եմ, որ դու սիրում ես ինձ, դու հիանում ես ինձանով, դու բարկացած չես իմ վրա, այլ դու հիանում ես ինձանով, դու վայելում ես իմ ներկայությունը, որովհետև դու սիրում ես ինձ, ես ընդունում եմ քո սերը Տեր, ասում եմ այո, ես սիրված եմ, ես քոնն եմ, դու էլ իմն ես, ես ուզում եմ վայելեմ քո սերը, ես ուզում եմ ապրեմ քո սիրո մեջ, ամեն, ամեն, գիտես, Աստված որ քեզ նայում, մենք շարունակենք հաղորդել, ինքը չի զզվում քեզանից, ինքը հիանում է, ինքը վայելում է քեզ, ինքը չի կշտանում քեզանից, ինքը սիրահարված է քեզ, դու թանկ ես Աստծո համար, դու թանկ ես, դուք շատ թանկ եք, դուք թանկարժեք եք, ինքը չի կշտանում քեզ նայելուց, դուք ասես բավոր մեղք եմ գործում, ես կասեմ մի գործ, այդքան հեշտ է, շատ հեշտ է, շատ, ուղղակի ասում ես էլ չեմ գործում ու վերջ, դե ես պիտի չկա տենց բան, Հիսուսը հաղթել է մեղքին, ու այդ հաղթանակը քո մեջ է, դու նոր արարած ես, վերստին ծնված, զորավոր, չկա ավելի զորավոր բան, քան Սուրբ Հոգին, որ քո մեջ է ու հարություն տվեց Հիսուսին, շատ հեշտ է, բայց միևնույնն է, երբ որ Աստված նայում է քեզ, ինքը քեզ բաժանում է քո մեղքերից, Հովիվ Արտուրը ճամբարում նենց հրաշք քարոզեց, առաջի քարոզը պատանիներին ասեց, մենք սովոր չենք մարդու մեղքը մարդուց բաժանել, բայց Աստված տենց չի, ինքը բաժանում է, Քրիստոսի արյունն ու զոհը բաժանում են քեզ քո մեղքերից, Աստված միշտ հիացած է քեզանով, դու Աստծո աչքի լույսն ես, գիտես, ես մարգարեական եմ ասում, ոչ թե մի բան, որը որ հետո պիտի լինի, այլ հիմա զգում եմ, որ Տերն է խոսում, ասում է, ես հիացած եմ քեզանով, դու իմ աչքի լույսն ես, ես քեզ սիրում եմ, այդ սերը չունի սահման, հալելույա, Իսուս, ինչքան ես մեզ սիրում Տեր, ինչքան մեծ է քո սերը Տեր, քեզ Գողգոթա տարավ, ու դու այդ սերը լցրել ես Տեր, ոչ թե կաթիլ Տեր, այլ ամբողջ սերը քո մեր սրտերի մեջ է, թող մենք հասկանանք, վայելենք ու վերապրենք քո սերը, ու ընդունենք ու փոխանցենք Տեր, այնքան շնորհակալ ենք քո շնորհքի համար Տեր, որով փրկվեցինք, որով շարունակում ենք ապրել սրբության մեջ Տեր, Աստծո Հոգի օգնիր մեզ Տեր, օգնիր ամեն մեկին ով այստեղ է, ով լսում է Տեր, ով լսելու է Տերի մարդկես խոսքը, որպեսզի ամեն քո զավակ ունենա քո հետ կենդանի փոխհարաբերություն, չսահմանափակվի լեզուներով աղոթելով միայն Տեր, այլ ավելի խորը քեզ լսի, քեզ հետևի ու քեզանով ապրի, հալելույա, թող փառավորվի քո սուրբ անունը Տեր, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, հալելույա, ամեն, հալելույա, Փառք Հիսուսին, ամեն, հալելույա.